στο που προφτάς. Τα γράφω. Տեղակայման վայրն այժմ մշտականը չէ, ժամանակավորն ու գործնականն է։ Շենքերի փոխարեն բացազատված վրաններում տանկիստներն են հանրապետության հարավային սահմանի պահապանները։ Պահապանները տանկային վարձի անձնակազմը շարվել է մարտական խնդիրը լուծելու համար։ Մեքենաների մոտ։ Վարձ, մեքենաների մոտ։ Մեկ մարդու պես մեկ ուղությամբ են շտապում, հասցեն տեխնիկայի գտնվելու վայրն է, պատրաստվում են դուրս գալ երթի, մարտի, կրակի։ Նույնիսկ այս կադրերից արդեն ակնհայտ է ղեկին ժամկետային, բայց փորձված անձնակազմ է, համաչափերավորությամբ ու անթերի վարումով են անցնում երթուղին։ Զորամիավորման մետաղե պաշտպանների առաջադրանքն է օգնության հասնել յուրայիններին ու անհամարժեք հարված հասցնել պայմանական հակարակորդին, նրա ռազմական նշանակության անշարժ ու շարժական միավորներին։ Կատարվել է քաղաքային պատրաստությունից տարբեր նորմացույցներ, հրամանատարական կազմը ընդհանուր ձեռք է բերել քաղաքային խնդիրների լուծման գործում մեծ փորձ։ Ընդհանուր տանկային ստորաբաժանումները պատրաստեն։ Բարձրից միայն տանկային շարասյունը չէ, որ երևում է։ Հրետանավորները նույնպես մոտակայքում են սահմանված հեռավորությամբ բացազատված զինված։ Այստեղ նույնպես մարտական հրաձգության հեղինակները երկամյա ծառայություն անցնող տղաներն են։ Հիմնականում ծառայության կեսն անցած, կրակի առնվազն 2-3 փորձ ունեցած վարպետացած։ Երկրորդ հերթ հիմնականի 5806, 5806։ Հաշվարկի հրամանատարը նույնպես լավագույնն է ստորաբաժանման կազմում, զորամասում, զինված ուժերում։ Մինչև վերադարձը տուն ընտանիք որոշել է գերազանց արդյունքով ավարտել զինծառայությունը։ Մասնագիտությամբ նշանառում ինձնից կախված է կոորդինատորի ճշգրտումը, ճիշտ տեղադրումը։ Տանանիչը կարևոր է, որպեսզի կրակը նպատակային լինի։ Փորձառուների առաջադրանքն է նշանառության տակ առնել հակառակորդի պայմանական օբյեկտի գտնվելու վայրը, կոորդինատները ստանում են վարկյաններ առաջ ու հենց այդքան վարկյանում էլ պատրաստվում են կրակի արձակման։ Ուղիղ 3 ամսից զորացրվում եմ, իմ ողջ ծառայության ընթացքում սովորեցի թե զինվորական մասնագիտությունը, թե տեխնիկայի հետ կապված ամեն ինչ և ամեն պահին պատրաստ եմ պաշտպանել հայրենիքը։ Այս ամբողջ ընթացքում կրակի արձակման շրջանը էին շարժվում նաև հրթիռահրետանային կայանքները՝ հերթով, շարքով, հրամանատարների հսկողությամբ ու կրկին ժամկետայինների կատարմամբ։ Այստեղ միավորների միայն մի քանիսն են, մյուսները մեկ այլ ուղությունից են ճնշելու պայմանական արկածախնդիրներին, կապի միջոցները կան, հրամանատարները մեկ կետից ղեկավարելու են բոլորին ու արձակման հրամանտան։ Զորավարժության շրջանակներում ստացել ենք տագնապ ազդանշան, ռեակտիվ հրետանային մարդկոցը դուրս է եկել և զբաղեցրել է իր մարտակարգերը, օրվա տարբեր ժամերին ստացել ենք կրակային խնդիրներ ու կրակային խնդիրները կարողացել ենք կատարել գերազանց և մեծ ճշտությամբ։
անկախ եղանակից, շդաթարող տեղումներից ու ցածր տեսանելիությունից։ Տիրախները այլ ընտրանք չունեն, հերթով խոցվում են։ Եվ այսպես զորավարժության նպատակն է էֆեկտիվ կրակով մարտ վարել, անվտանգ գործել պայմանական մարտի դաշտում, կարողանալ ճիշտ ժամանակին տեխնիկան բերել մարտական վիճակի, կարճ ժամանակում ворցալ թիրախները, արձակել կրակն ու թողնել շրջանը։ Բոլոր միջոցառումները կատարում են զուտ նրա համար, որպեսզի մենք էլ ավելի բարձրացնենք մեր ժամկետային զինծառայողների պատրաստության մակարդակը եւ նոր ձեռքբերումներ ունենանք մարտական պատրաստության գործընթացում։ Տեսականն այսպես պետք է գործնականի վերածել, այսպես փորձ ու գիտելիք ստանալ, այսպես մարտունակ զինվոր դառնալ, եւ նրանք դարձել են եւ շարունակում են հմտանալ մարզվել։ Անձնակազմի աշխատանքը գնահատվել է գերազանց, բոլոր թիրախները խոցվել են գերազանց, թե ժամանակի առումով, թե ճշգրտության առումով։ Այս զորավարժությունը նախորդներից տարբերվում է ոչ միայն զորատեսակների բազմազանությամբ, հարձակողական նոր լուծումների ներդրմամբ, այլև մասնակից զորամասերի համատեղ գործողություններով։ Զորավարժանում Հայաստանի զինված ուժերի բանակային զորամիավորման և պաշտպանության բանակի ենթակա զորամասերն են համագործակցության շրջանակում։ Կազմակերպում ենք մարտական հարաձգությամբ զորավարություններ, որտեղ ներդաշնակում ենք զորքերի համազորային և զորատեսակների բոլոր զորամասերի գործողությունները։ Եվ շատ նորմալ ստացվեց, ու այսպիսի միջոցառումները շարունակական են լինելու այսուհետև։ Օրեր առաջ սկսված վարժանքները դեռ կշարունակվեն զորավարժաններում, կհայտնվեն մյուս ստորաբաժանումները, նույնպես տեխնիկան շահագործելու, վարոդի հոտն առնելու համար։ Ընդ որում, պայմաններն այստեղ ամենացանկալին չեն, ամենուր անձրև ու անպամած է, սակայն միևնույն է, զինվորների ամենասիրելի վայրը հենց կրակի արձակման շրջանն է, որտեղ յուրաքանչյուրն իրեն ամենազոր է զգում, և իրականում այդպես էլ կա։ Դավիթ Դավթյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ,